Դե ինչ, աղջիկներ ջան, շարունակենք, սա արդեն երկրորդ փաթեթն է, որը ես հաջողությամբ արդեն դուրս բերեցի, ուրեմն վերցրել եմ այսպիսի օծանելիք, որը պարզում է բավականին հետաքրքիր ու լավն է, շատ են գովում, քանի որ մի երկու կատալոգ առաջ նվեր էր եկել նորեկներին, 3106 արտիկուլը Սանզանիա, ունի նաև իր տղամարդկանց համար նախատեսված բույրը, չեմ կարող ասել ինչ նոտաներ ունի, բայց եթե հարմար լինի, այստեղ կտեղադրեմ, դուք էլ կծանոթանաք, բայց շատ-շատ են գովում, ասում եմ, շատ հաճելի հոտ է, անկեղծ ես չեմ հիշում, չեմ հիշում, որովհետև ունեմ փորձանմուշը, բայց չեմ հիշում ինչ հոտ է։ Այսպիսի տուշ, սա եւս պատվեր է մեր հայտնի լեգենդար 6239 արտիկուլը Մաքսին, ես ինքս էլ ունեի, բայց դել եմ ետել արդեն, իսկ այս երկուսը վերցրել եմ ինձ համար, ինձ շատ-շատ էր պետք, չգիտեմ ինչիս էր պետք, հուսամ որակապես լավը կլինեն ու չեմ փոշմանի, ինքը մատովի էֆեկտ ունի, ու չգիտեմ ինչի, երևի գարունն է պատճառը, ինչ որ վառ գույների կարիք ունեի, որը իմ շրթներկների բազայում շատ պակասում էր։ Հուսամ լավ կլինի եւ ստոցի, մոտ այստեղ նայեք։ Դե ինչ, առանձին կփորձարկենք էլ, կտեսնեք, ուղղակի այսպես տպավորությունները շատ-շատ լավն են, 41 228, եկեք այսպես ձեռքի վրա հələ կսեմ, նայեք։ Աստված իմ, բայց ես գույնի ունեմ։ Բայց մի քիչ ավելի մուգ է, շատ սիրուն է, տեսնենք ինչպես շրթունքների վրա կնստի։ Եվ 41 227 կոդով, այս գույն էլ համարյա թե ունեմ, բայց կարծում եմ տեքստուրան այլ կլինի, հələ տեսնենք ինչպես կլինի, մի քիչ ավելի, չգիտեմ, գույնը նույնն է, լավ, չստացվեց ամեն դեպքում նոր գույնի ինչ որ բան պատվիրել, քանի որ անընդհատ նույն գույների մեջ եմ, բայց գոնե տեքստուրան կարծում եմ այլ կլինի, շատ հաճելի է, շատ հավես նստավ ձեռքի վրա, հուսամ շրթունքներն էլ լավ կնստի ու երկար կմնա։ Դե ինչ, դա դեռ կփորձարկենք ու դեռ կկիսվեմ իր մասին կարծիքովս։ Եւ այսպիսի կրեմ ձեռքերի եւ մարմնի համար Woody Bergamot 13002, 200 մլ տարողություն, եկեք այսպես բացեմ մի հատ։ Բավականին հաճելի է, այնպես չէ որ խենթացա, բայց վատիկը չի։ Շարքը շատ սիրում եմ, իրա գելերն եմ վերցնում, բայց կրեմներից դեռ չեմ վերցրել։ Եվ այսպիսի ներկեր 6-ի 0, այնտեղ տեսնում եք հորիզոնում 3 հայկական ավանդական եւ իհարկե լիքը գուլպաներ, որոնք ճիշտ է տղամարդկանց համար են, բայց ես եմ հագնելու։ Տուփում 3 հատ է պարունակում, եկեք մեկը բացեմ, ձեզ ցույց տամ։ Արտիկոլը եթե կհետաքրքրի, ինչու եմ տղամարդունը վերցնում իրենց համար, ովքեր որ չգիտեն, քանի որ իմ ոտքերը բավականին մեծ են, իսկ կանացի նասկիները 41-ով վերջանում են, իսկ դրանք բավականին նեղ են գալիս ոտքերիս, այլ խոսքով նեղում են ինձ։ Եվ երբ մի անգամ պատահաբար փորձեցի այն նասկիները, որոնք վերցրել էի ամուսնուս համար ու որը ինքը չէր հագնում, ընթացքում ձեզ այսպես ցույց տամ դեմոնստրատիվ, նայեք։ Մի խոսքով սիրահարվեցի իրանց ու հիմա միշտ իրանց եմ վերցնում, քանի որ ինքը 43-44 համար է, շատ թույլ ու շատ հավես նստում է ոտքիս, որակն էլ շատ լավն է, բամբակ է կարծեմ թե 100%, մի վայրկյան, որպեսզի ձեզ չխաբեմ, բամբակ է թե չէ, 70%-ը բամբակ է, հեսա 27%-ը պոլիեստեր, 2-ը էլաստան, արտիկոլը կոնկրետ այս եռյակի համար SO 146։ Երեք այսպիսի գույն է գալիս, երեքն էլ տանելի գույներ են եւ այս մի տարբերակը, որը սև, կանաչ, այս վերցրել եմ այն հույսով, որ ամուսինս կհագնի, ուղղակի ուրիշ գույներով վերցրեցի, որ չխառնենք իրար, եթե չհագնի, դե հոգ չէ, գիտեք, ես մեծ սիրով կհագնեմ, ուղղակի գույները մի քիչ անդուրիկ են, բայց ոչինչ։ Սրա արտիկոլն է SO 147, վերջ։ Ես արեցի դա։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր նայեցին մինչև վերջ, չմոռանացան հավանել։ Ես բոլոր նրանց համար, ովքեր ուզում են գրանցվել, օգտվել, չգիտեն ինչպես, ում դիմել, ոնց անել, ասեմ, որ կարող եմ ես ձեզ լինել օգտակար, օգնել ձեզ այդ հարցում։ YouTube-ով եթե նայում եք, օգտակար հղումները պետք է որ տեղադրված լինեն վիդեոյի նկարագրությունում, եւ եթե նայում եք այլ հարթակով, եթե որոշում եք TikTok-ում տեղադրել, կարող եք գրել անձնական նամակով, այնտեղ չեմ կարծում, որ ինչ-որ կոնտակտներ կթողնեմ։ Մի խոսքով, ինձ գտնելը դժվար չէ, եթե ունեք ցանկություն։ Բոլորիդ մաղթում եմ լավ օր, լավ եղեք եւ բարի գնումներ։